Ազգեն Հակոբյանյան, Երոսներ Կուտարեկան, թիմը բոլ ընկերության, համահիմնադիր և արհեստական բանականության գծով տարտում են։ Մասնակցությունը ընտրել եմ 5 տարեկան հասակում, երբ որ առաջ անգամ մեծ համակարգիչ եմ տեսել Մերգելյանի ինստիտուտում, ու մի անգամից սիրահարվել եմ համակարգիչներին, ու ոնց որ այդ ժամանակվանից միշտ մտածել եմ ծրագրավորող դառնալ, ու բնականաբար դպրոցում էլ միշտ հետաքրքրված եմ եղել մաթեմատիկայով, միշտ տենց իմ աշխարհն եմ ունեցել մաթեմատիկական, նաև շատ անդադ տարբեր գրքեր եմ կարդացել, ու ամսար այդ երազանքները ու մաթեմատիկան իրար հետ տենց խառնվում էին, հետաքրքիր համադրություններ։ Ընդունվել եմ կիրառականացման ֆիզիկայի ֆակուլտետ, ծանոթացել եմ իմ հիմիկվա համահիմնադիրների հետ, սեպտեմբերի 1-ին մի խմբին։ Խորհուրդ եմ տալ, միշտ շատ ուրախալի լինեք սեպտեմբերի 1-երի հետ, որովհետև շատ հավանաբար է դուք ձեր ապագա շատ մոտիկ ընտրիմ ընկերների, համահիմնադիրների ու այդպես մարդկանց հետ եք ծանոթանում։ Ստարտափ գաղափարը առաջացավ բնական պահանջից, կային լիքը մարդիկ, որոնք ուզում էին իմ հետ աշխատեին, բայց չէին աշխատում որոշակի պատճառներով իմ հետ, ու ընդհակառակը ես էի ուզում աշխատել լիքը մարդկանց հետ, բայց ես չէի կարողանում ոչ մի ձև համոզել իմ ընկերությանը կամ որտեղ որ ես իմ աշխատավայրին իրենց ընդունել գործի։ Ու մյուս կողմից հետազոտելով շուկան հասկացանք, որ այդպիսի գործիքի պահանջը շատ կարևոր է մարդկային ռեսուրսների մեջ, ու չկա այդպիսի գործիք։ Չեմ կարող ասել, որ եղել են շատ-շատ ծանր դժվարություններ կապված բիզնեսի հետ, կամ ընկերություն ստեղծելու կամ կառուցելու։ Լիքը եղել են ուրիշ կարգի դժվարություններ կապված սկսած առողջական խնդիրներից, մտերիմների հետ ու իմ ընդհանրապես ավարտած ուրիշ խնդիրների հետ, բայց կոնկրետ այն խնդիրները, որ եղել են բիզնեսի կամ ընկերության հետ կապված, անսահման ավելի պուճուր են, քան այն նրանք, որոնք որ ուրիշ կյանքի ուրիշ ոլորտներում են եղել, դրա համար ես դրանց չեմ համարում դժվարություններ։ Ես 7000 ժամանակ զբաղվում եմ տենիսով, ու այդ սպորտաձևը ինձ 3 կարևոր սկզբունք հասավորացրել, որը շատ կիրառելի է առօրյա կյանքում, ու դրանք են առաջինը, որ քանի որ տենիսում չկա ժամանակային սահմանափակում, դա նշանակում է, որ մինչև վերջ դու հնարություն ունես հաղթելու։ Այսինքն դա ֆուտբոլ չէ, էլի, կամ բասկետբոլ չէ, երբ որ ժամանակը սպառվում է ու դու կրվում ես, ասենք, չգիտեմ, 3-0 կամ չգիտեմ 160 հաշվով, ուրեմն հնարավոր չի կրել, հա՞։ Դա նշանակում է, որ մինչև վերջի պահ դուք հնարավորություն ունեք կրել, ու պետք հանձնվել, հանձնվում եք միայն վերջի ամենաամենավերջի պահին։ Երկրորդը, որ ձեր հաղթանակը շատ ավելի կախված է ձեզանից ու ինչ-որ խոչընդոտներից, որոնք արհեստական են, քան ձեր հակառակորդից։ Թենիսում դա դուք եք, այդ սետկանա ու նոր ձեր հակառակորդը։ Այսինքն, երբ որ դուք մինչև գնդակը հասցնեք հակառակորդին, դուք պետք է առաջինը կարողանաք հարվածեք այդ գնդակին, իսկ երկրորդը անցկացնեք այդ խոչընդոտը, էլի։ Ու երրորդ բանը, ինչ որ թենիսը սովորացրել է, որ դուք երբեք չեք, դուք զարգանում եք անընդհատ ու ամեն ինչը համահունչ է, որտեղ թենիսում ձեր ուղեղը ու ձեր մարմինը միշտ միասին է աշխատում, ու ամեն մարմին մի մաս աշխատում է, ու շատ կարևոր է համ ուղեղը, համ մարմինը, ու եթե մեկը թերի է կամ մեկը խնդիրներ ունի, դուք երբեք մեծ պրոբլեմներ եք ունենում ու անընդհատ կրվում եք։ Լինելով Հայաստանում, դուք կարող եք ստեղծել, արարել, առաջարկել լուծումներ, որոնք որ կարողան օգնել թե Հայաստանին, թե աշխարհին։ Որպեսզի այդ լուծումները կարողանաք առաջարկել, ամենակարևոր բանը, երկու շատ կարևոր բան կա, պետք է
իրականում շատ-շատ սիրել Հայաստանը։ Իսկ երկրորդը շատ-շատ երազել։ Ու ինչքան շատ երազեք, այդքան լավ։ Այսինքն երազեք այն բաների մասին, որոնք որ ձեզ թվում է հիմա, որ դուք անհնարը դառնաք։ Երազեք այն բաների մասին, որոնք որ կարծում եք, որ ձեր համար բարդ կլինի անելը։ Երազեք այն բաների մասին, որոնք կարծում եք, որ հնարավոր դուք այս պահին ձեզ համար շատ դուք ընդհանրապես կարող է հնարավոր չի անել, բայց երազեք։ Ու երբեք մի դադարեք երազելուց ու մի շատ սիրեք Հայաստանը, այդ երկու բանի համադրությունը ինձ թվում է ամենակարևոր բանն է, որ թողնում է կբերի ձեզ դեպի հաջողության։